Հասարակական պաշտպանության նախարարության տեղեկատվական կենտրոնում շարունակում են մամուլի ասուլիսները պաշտպանության բանակի կողմից իրականացված համաժեք քայլերը առհասարակ ռազմավարչական տիրող իրավիճակը, այսպես ներկայացնելու է պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ նախարար Արթուր Սարգսյանը կոնստրուկցիոն խնդրը։ Բոլորիդ ողջունում եմ Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերը սեպտեմբերի 27-ին առավոտյան ժամը 7-ի սահմաններում հերթական ագրեսիան է ձեռնարկել Արցախի Հանրապետության նկատմամբ։ Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերը Արցախի Հանրապետության զինված ուժերի մարտակարգերին, մշտական տեղակայման վայրերին, զորամասերի, ինչպես նաև խաղաղ բնակավայրերին, այդ թվում նաև քաղաքամայր Ստեփանակերտին հասցրել է հրթիռահրետանային հարվածներ օգտագործելով օդուժը, այդ թվում նաև հարվածային ATS-ներ։ Այնուհետև հակառակորդի հատուկ նշանակության ստորաբաժանումները մոտորաձգային և զրահատանկային ստորաբաժանումների ուղեկցությամբ անցել են լայնածավալ հարձակման հարավային, հյուսիսային և հարավ-արևելյան ուղղությամբ։ Այս պահին դեռ ընթանում են թերժ մարտեր ամբողջ նշված ճակատներով։ Հակառակորդն ունի կենդանի ուժի և զրահատեխնիկայի մեծ կորուստներ։ Ճշտված տվյալներով պաշտպանության բանակի ստորաբաժանումներին կիրառելով հակաօդային պաշտպանության միջոցները կարողացել են խոցել 3 ուղղաթիռ, շուրջ 20 ATS, այդ թվում հարվածային 30 տանկ և հետևակի մարտական մեքենաներ։ Նախնական տվյալներով ցավոք սրտի Արցախի Հանրապետության զինված ուժերում նույնպես կան կորուստներ, 16 զոհ և 100-ից ավել վիրավորներ։ Պաշտպանության բանակի անձնակազմը յուրաքանչյուր սպա և զինվոր իր առջև դրված մարտական խնդիրը կատարում է պարտքի բարձր գիտակցումով և պատասխանատվությամբ։ Անձնակազմի բարոյական վիճակ այս պահին կայուն է և ապահովում է առաջադրված խնդիրների հետագա կատարումը։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես Արցախյան ազատամարտի տարիներին քառորյա պատերազմի ընթացքում և այսօր նույնպես կառավարությունը ազատամարտիկների միությունը, ուժային կառույցները անվերապահորեն կանգնած են զինված ուժերի կողքին և միասնական կատարում ենք մեր խնդիրը և պատրաստ ենք կյանքի գնով կատարելու առաջադրված խնդիրները։ Այն ժամանակ մենք միասին հրաշներ գործեցինք և պարտադրեցինք հակառակորդին աղերսելու խաղաղություն։ Համոզված եմ ավելին քան, որ այս պայմաններում, այս ընթացքում նույնպես մենք կարողանալու ենք հակառակորդին պարտադրելու, որպեսզի նա նորից աղերսի իր հերթական հրադադարն ու խաղաղությունը։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, հիշեցնեմ, որ ռազմաճակատում այս պահին տիրող իրավիճակը ներկայացնում է պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ գնդապետ Արթուր Սարգսյանը։ Տեղակալական կենտրոնում ասուլիսները շարունակվելու են և հաջորդ հանդիպումը նախատեսվում է մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեբլարյանի հետ կես ժամից։ Հետևեք տեղակատվական շտաբի Facebook-յան և Twitter-յան էջերին, ինչպես նաև պաշտոնական տեղակատվություններին, այդպիսով առավել ապահովված կլինենք տեղակատվական ճակատում ադրբեջանական գրողներից։ Շնորհակալություն։